Տիկնայք և պարոնայք, լեդիներ և ջենտլմեններ, պարզապես ընկերներ և մեր քաղաքի հարգարժան հյուրեր, բարև ձեզ, ողջույն, ձեր էկրաններին փողոց հաղորդաշարն է և ձեզ հետ կրկին ես եմ, ձեր խոնարհ ծառան։ Հարգելի զբոսաշրջիկներ, առաջարկում եմ ձեզ հետ վերցնել ձեր բոլոր լուսանկարահանող սարքերը և իհարկե փորձել նկարահանումներ կատարել մեր զբոսանքի ընթացքում, եթե իհարկե որևէ բան կստացվի, որովհետև կասկածում եմ այսօր մշուշապատ եղանակ է, եւ պատրաստվեք զբոսնել Երևան քաղաքի ամենակարճ, սակայն ամենամարդաշատ փողոցներից մեկով, որը կրում է հայ անվանի բանաստեղծ 15 թվականի Եղեռնի զոհերից մեկի Սիամանթոյի անունը։ Փողոցը սկիզբ է առնում այստեղից, Մարշալ Բաղրամյան պողոտայի, Հրաչյա Քոչար, Կիևյան եւ Հակոբ Հակոբյան փողոցների հանգույցից, այսինքն բարեկամության հրապարակից, եւ ձգվում հյուսիսային ուղղությամբ, մինչեւ Կոմիտասի պողոտայի թիվ 10 եւ 12 շենքերը։ Տրանսպորտով եւ մարդկանցով գերծանրաբեռնված այս հրապարակը 20-րդ դարի երկրորդ կեսին սկսեց ստանալ այս տեսքը։ 1982 թվականին ի նշանավորում են ՍՍՀ կազմավորման 60-ամյակի այս հրապարակը վերանվանվեց ժողովրդների բարեկամության անունով, ինչի մասին էլ ավետում է այս ցուցանակը։ Անքննելի են Աստծո ճանապարհները։ Ինչպես տեսնում եք, մշուշը ետ քաշվեց, բայց չգիտես ինչու սկսեց անձրև գալ, այն էլ ձմեռվա կեսին։ Սակայն միևնույն է, մենք պիտի շարունակենք մեր զբոսանքը։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել այս հրապարակի ահա այն շենքի վրա։ Առաջին հարկում այնտեղ երկար ժամանակ գործում էր պտուղ բանջարեղենի հայտնի խանութը, որը բնակիչները կոչում էին գործակատար Ավագի անունով կամ էլ վարիչ Քյավառցի Թորգոմի անունով։ Բարեկամության հրապարակի հարևանությամբ Հայաստան առևտրի կենտրոնի տարածքում նախկինում հայրենադարձ արաբկիրցիների սեփական տներն էին։ Մարդիկ ասես կտրված լինեին քաղաքից եւ արաբաներով, քարուքանդ փողոցներով հասնում էին հին Երևանի Ղանթարի շուկա ուտելիք գնելու։ Այն ժամանակ չկային այս տները, շենքերը, փողոցները, ինչպես նաև Սիամանթոյի անվան այս գողտրիկ փողոցը։ Ինչպես տեղեկացրեց մեզ Երևանի այն տարիների երկախորհրդի գործկոմի նախագահ Մուրադ Մուրադյանը, հետագայում, երբ հրապարակը կազմավորված էր 80-ականների Լեկպրոմի Հայաստանի թեթև արդյունաբերության նախարարության գումարներով, առևտրի նախարարությունը կառուցեց այս հանրախանութը։ Իմ թիկունքում Կիև գաստրոնոմն է,
Ունի իր նախապատմությունը, բացվել է 1958 թվականի մարտի 1-ին, սակայն դրա մասին քիչ հետո։ Իսկ մինչ այդ եկեք մի շրջապտույտ կատարենք ստորգետնյա Երևանի այս հատվածում։ Երբ 1981 թվականին բացվեց Երևանի մետրոպոլիտենը, բարեկամության կայարանի այս ստորգետնյա անցումը, որի հեղինակն է ճարտարապետ Ֆենիքս Դարբինյանը, դեռ չկար, սակայն շինարարական աշխատանքները գնում էին։ Սկզբնական շրջանում այն ծառայել է հետիոտներին։ Մեջտեղի մասում տեղավորված էր հանդիպում սրճարանը, ուր անց էին կացվում երեկոներ, հետաքրքիր հանդիպումներ, դիսկոտեկներ։ Այստեղ հաճախ հավաքվում էին ստեղծագործող երիտասարդները եւ հլկեմ կենտկոմի հովանու ներքո անց էին կացնում իրենց երեկոները։ Բազմագույն երկող շատրվանները նորություն չէին քաղաքի համար, եւ երբ կառուցվեց ստորգետնյա անցումը, եւս մի նմանատիպ փոքրիկ շատրվան իր տեղը գտավ սրճարանի մուտքի մոտ։ Խաղային բիզնեսի զոհ դարձավ նաև հանդիպում սրճարանը, որը վերածվեց բինգոյի, իսկ այսօր այստեղ նոր տոնավաճառ է բացվում։ Իդեպ տոնավաճառի տնօրինությունը որոշել է վերականգնել շատրվանները։ Այս ստորգետնյա անցումով հաճախ անհնար է լինում անցնել։ Առևտրի փոքրիկ կետերը անկախ Հայաստանի առևտրաշուկայական հարաբերությունների արդյունք են։ Ավելացնենք, որ ցավոք գործակատարների դերում այստեղ հայտնվել են նախկինում մի շարք մտավորականներ, մանկավարժներ, լրագրողներ, գիտնականներ, նույնիսկ գիտության թեկնածուներ։ Մեկնաբանությունները ավելորդ են։ Իսկ հիմա, սիրելիներս, առաջ դեպի Սիամանթոյի փողոց։ 1950 թվականից 26 կոմիսարների անվան շրջան, այսօր Արաբկիրի համայնք։ Նախկինում բարեկամության պողոտայի 4-րդ ներփանցք, իսկ հետո չգիտես ինչու էներգետիկների, ապա Շուշեցի պետական եւ կուսակցական գործիչ, հրապարակախոս, հնչակից բոլշևիկ դարձած Հայաստանի հեղկոմի նախագահ Սարգիս Կասյանի անվան փողոց։ Սակայն հակակոմունիստական գաղափարներից ելնելով անկախ Հայաստանի, անկախ մայրաքաղաքի, անկախ քաղաքապետարանը անկախ իրենից փորձեց վերացնել երևանցիների կյանքից եւ քաղաքի հատակագծից սովետական Հայաստանի դեկլարացիայի տակ իր ստորագրությունը դրած հեղկոմի անունը։ Ինչպես տեսնում եք, այս անունը ջնջել չի լինի։ Սիրելիներս, այստեղից հետևություն, որ քաղաքապետարանը այս ցուցանակների հետ ոչ մի առնչություն չունի, այսինքն նա չի հեղինակել սրանք, քանի որ սրանց տեսքը բավականին թարմ է, իսկ որոշումը անվանափոխման վերաբերյալ դեռ կատարվել է անցած դարում, անցած հազարամյակում։ Իսկ այս փողոցի վրա անվանի բանաստեղծի անունը հիշեցնող ոչ մի ցուցանակ չգտան։ Դե արի ու հասկացիր։ Ինչևէ,
մեր հարգանքի турքը մատուցելով Ատոմ Յարճանյանի, այսինքն Սիամանթոյի հիշատակին անցնենք առաջ։ 1957 թվականին այստեղ բնակարանամուտ տոնեցին այս երկու շենքերի բնակիչները։ Այն ժամանակ դիմացի մայթին կանաչ մարգագետին էր, որի ետևում երևում էին գետնափոր տներ։ Շրջակայքում չկար ոչ մի խանութ։ Կիև գաստրոնոմի տեղում քաղաքային իշխանությունները ուզում էին գրախանութ բացել։ Սակայն նոր բնակիչները, լինելով գրասեր եւ ուսումնատենչ, այնուամենայնիվ ըմբոստացան եւ նամակների մի ամբողջ տարապ տեղալով քաղսովետի գլխին բողոքեցին։ Նրանք էլ հարգելով ժողովրդի կարծիքը, ինչպես ասացինք 1958 թվականի մարտի 1-ին, բացեցին գաստրոնոմ, որը մի քանի ամիս հետո Եղբայրական Հանրապետության մայրաքաղաքի պատվին անվանվեց Կիև։ Եթե առաջ այս փողոցով կարելի էր հանգիստ անցնել, ապա այսօր այն անանցանելի է։ Մի կողմից անտեղի կանգառների խցանումները, մյուս կողմից մայթերի անմխիթար վիճակը։ Արգելված, բայց ավելի տարածված փողոցային առևտուրը։ Եվ դրանց կողքին օրեցօր բազմաթիվ մայթերի հաշվին կառուցվող նկողային եւ այլ, այսպես կոչված խանութները, հաճախ անհասկանալի անուններով։ Ահա, ասենք սա։ Խեղճ Պրոսպերների մեր, խեղճ Ժորժ Բիզե, Կարմենն ու Էսթվերն։ Ասենք, որ այս շենքերի մեծ մասը գերատեսչական են, օրինակ Էլեկտրատրեստի, Քաղսովետի, Հայգյուղ էներգոյի, Պետբանկի, Կապի, գրողների եւ այլն։ Չնայած այսօր փողոցը հիմնականում անվանում են Չենջերի փողոց։ Այ մարդ, կարծես թե մեր պապերը դոլարը ձեռքներին են մեռել։ Ասենք ժողովուրդը ինչ մեղք ունի, որ ռադիոն միացնում ես դոլար, հեռուստացույցը միացնում ես դոլար, դոլարին համարժեք։ Ասենք մեր հայերը այն գլխից են դոլարը սիրել։ Հիշում եք Մորգանի խնամի, Մենթոևին, ինչպես էր Նատաշայի դրամապանակի մեջի տանձիկ օրիզները հաշվում։ Ասացի Մորգան, հիշեցի Նատաշա, հիշեցի երաժշտական կոմեդիայի հրաշալի մի ամուսնական զույգի, որոնք ապրում էին այս շենքում, ժողովրդական արտիստներ Իզաբելլա եւ Հայկ Դանզասները։ Ինչքան հիշում եմ, այստեղ հուշաքար պիտի լիներ։ Քիչ էր մնում չնկատեի։ Տեսնում եք, արդի առևտրաշուկայական պայմանները ինչպես են նեղել մեր մշակույթը։ Իսկ Դանզասները իրոք մեծություն են եղել։ Լյոնա! Սա է պակաս։ Լյոնա! Եվ սա իմ զավակն է։ Լյոնա, ընտանեկան խորհուրդը որոշեց, Գյորգի, ասա։ Մենք որոշեցինք։ Որ դու դե ասա։ Այո, մի խոսքով կամ մենք, կամ կրկես։ Այո։ Ընկեր Խաչյան, դուք մեզ լավ չհասկացաք։ Մենք չենք ամենում, որ նա կրկեսում ծամատրություններ անի։ Մենք չենք ուզում, որ նա ծաղրացու դառնա։ Հարևաններն արդեն ծաղում են։ Ամեն ինչում դուք եք մեղավոր, դուք։ Կապի նախարարության այս շենքի առաջին հարկում է գտնվում թիվ 33 պոստային բաժանմունքը։ Իսկ ով ավելի լավ կճանաչի փողոցը, շենքերը եւ բնակիչներին, իհարկե պոստատարը։ Հենց այդ պատճառով էլ մենք որոնեցինք եւ գտանք մի շատ հաճելի անձնավորության։ Պոստատար Կարլեն Դիլբարյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք իմացանք, որ դուք 30 տարի այստեղ եք աշխատել։ Այո, ճիշտ է։ Դե հիմա մի քիչ պատմեք։
Սիրով։ Ինչ է այս փողոցը ձեզ համար բացի փողոց լինելուց։ Այս փողոցը ինձ համար ոչ միայն ապրուստի միջոց է, ոչ միայն եկամտի ընտանիք պահելու, այլ հուշերի մի երկիր է, մի աշխարհը, որ հոյակապ մարդկանց հետ եմ ես շփում ունեցել։ Հոյակապ մարդիկ, անուն ազգանով շատ պատվական մարդիկ։ Պարոն Դիլբարյան, հենց մենք էլ ուզում ենք, որ դուք մի քիչ խոսեք այս փողոցի վրա բնակված եւ բնակվող անվանի մարդկանց մասին։ Շատ անվանի մարդիկ են եղել, մեկը չի, երկուսը չի, շատ են։ Թվարկեք։ Սողոմոն Տարոնցից սկսած, Գուրգեն Մահարի, Աղավնի, Էդվարդ Թոփչյան, Սարմեն, Արշալուս Սարոյան, շատ Պերճ Զեյթունցյան, այսօր նա բնակվում այստեղ, հա, մնացած շատ են, 30, 40, 50, տանզասները, այստեղ, ամուսիններ, հոյակապ մարդիկ և հոյակապ դերակատարներ։ Նրանցից ով էր ավելի շատ փոստային նամակներ ստանում։ Ամենաշատը, իհարկե մեր գրող անկերներն էին շատ ստանում, շատ, աշխարհի ծայրերից, Գուրգեն Մահարին, շատ տեղերի հետ կա, բայց հոյակապ ես հուշեր ունեմ, որ ամեն մեկը մի աշխարհ է։ Դե պատմեք դրանցից ամենահետաքրքրականը։ Բոլորն էլ ախր չեմ կարող։ Դե մեկը ընտրեք էլի։ Պայուր Սևակ, կարող է մարդիկ որոնեն, քննեն, թե գտնեն, իմանանք թե Պայուր Սևակը ինչպեսին է եղել, հա ես գիտեմ թե ինչպեսին է եղել։ Դե պատմեք թող իմանան։ Իմացեք ժողովուրդ, մեր հանջարն է եղել Պայուր Սևակը։ Այդքանը գիտեին։ Այդքանը գիտեին։ Որպես մարդ անձնավորություն, նա շատ տաքայրուն էր, հայրենացեր էր, տաքայրուն բռնկվող, և հետո մոլի ծխող էր, շատ մոլի, բայց մեկ անձնավորություն, որ տան մոտով անցներ, առանց հյուրասիրության նրան բաց չէր թողնի, այսպիսի ընդունակություններ, հետո նրա կնոջը, տիկնոջը, նրա երեխաներ, Նելին էր կինը, ազգությամբ վրացուհի, բայց շատ երկրորդ կինն էր, բայց նրան շատ մոտ կյանքի ընկերուհի դարձավ, իրանք համատեղ 2 տղաներ, այսօր այդ տղաները կան և հասնում են մեծ փառքերի երևի, հա, Պայուր Սևակը չտեսնված անձնավորություն էր, շատ մեծ հուշեր, կարելի է նրա մասին գիրք գրել անգամ, մեծ գիրք, Էդվարդ Թոփչյանը, ինչ հոյակապ մարդ, հոգուտեր, նրա բերանի բողը չէի լսի դու, այդքան, խելացի, ծանր, մաքուր մարդկային շատ ազնիվ։ Պարոն Դիլբարյան, Ամեն եղել են դեպքեր, որ ձեզ վարձատրեն, իհարկե եղել են։ Վարձատրեն։ Ով է, այո, ամենաանատաձեռն է եղել։ Գիտեք ինչ, մեր գրողները ընդհանրապես, այդպեսի բաներ չէ, աշխատել են լավություն անեն ուրիշ միջոցներով, հարկանքի, սեղանի հրավիրեն։ Լավ, 30 տարի աշխատել եք, ձեր կյանքում ամենա հաճելի օրը որն է եղել։ Այստեղ 30 տարի աշխատել։ Գիտեք ինչ, ամեն օր ինձ համար հաճելի օր է եղել։ Ինչու՞։ Որովհետև իմ բախտը ոնց որ բերել է, հասարակ նամակատար մի անձնավորություն ու շփվի այսպեսի հոյակապ անձնավորությունների։ Հիմա թոշակի եք անցել։ Հիմա թոշակի եմ անցել։ Ինչ եք անում, ով ունեք տանը։ Տանը շատ բազմամարդ ենք մենք, 8 հոգուց բաղկացած։ Դե թվարկեք Թորնիկներ ունեմ, աղջիկներ ունեմ, տղա ունեմ, այնպես որ շատ 8 հոգուց բաղկացած մենք շատ հոյակապ ընտանիք ենք մենք։ Իսկ թոշակը բավարարում է ապրելու։ Բոլորովին ոչ, բայց սիրով պետք է յոլա գնալ։ Դե լավ, հաջողություն, շնորհակալություն։ Անչափ շնորհակալություն, սիրեցին ձեզ։ Ժամանակին փոստատարը ոչ միայն նամակներ, հեռագրեր, ամսագրեր ու թերթեր էր բաժանում, այլ նաև գրքեր։ Այո, ժամանակին մարդիկ գրքեր էին բաժանորդագրվում։ Այս փողոցում բնակվող գրողներից ու գրականագետներից հետո ամենաշատ գրքերը ստանում էր Կասյան 4 շենքի բնակիչ, ճանաչված երկրաբան հրաբխագետ Կոնստանտին Կարապետյանը, որն ուներ հսկայական գրադարան, ինչպես նաև դասական երաժշտության մեծ ձայնադարան։ Եթե փողոցի այս մայթը հարուստ է չենջերով, ապա մյուս մայթը հարուստ է նաև հուշաքարերով։ Հուշաքարեր, պատմության քարելուր վկաներ,
Այս շենքի պատերի ներքո ծնվել են հանճարեղ տողեր։ Եվ մուսաները իրենց մշտական ներկայությամբ ոգեշնչել են Քրիստափոր Թափալցյանին, Վիգեն Խեչումյանին, Արշալույս Սարոյանին, Սողոմոն Տարոնցուն, Մկրտիչ Արմենին, Ալեքսանդր Արաքսմանյանին, Գուրգեն Մահարուն եւ էլի շատերին, որոնց հուշաքարերը այստեղ չկան։ Այս տանը ապրել եւ արարել է Պարույր Սևակը։ Ապրել, այնպես ապրել, որ Սուրբ Հողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրություն։ Ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրությունը։ Ու թե հանկարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ արհամարես ու համարես, քեզ հետ վիճի, քեզ չզիջի, համբերատար քեզ հետ խոսի, հակառակում քեզ համոզի ինքը հզոր հանրությունը։ Այս տանը ապրել է ՀՍՍՀ ժողովրդական արտիստ դուդուկահար Լևոն Մադոյանը։ Եվ ես այստեղ հանդիպեցի Լևոն Մադոյանին։ Բարև Լևոն։ Բարև ձեզ։ Մի զարմացեք, Լևոն Մադոյանը դուդուկահար Լևոն Մադոյանի թորնիկն է, իմ վաղեմի բարեկամը։ Մենք միմյանց ճանաչում ենք։ Եվ շատ լավ է, որ հանդիպեցինք։ Ինչպես ես։ Ոչինչ։ Որ թվականին դրեցիք հուշաքարը։ Սա 59 հուշաքարը դրել ենք նախանցյալ տարի, ուրեմն 2000 թվականին։ 2000։ Ես գիտեմ, որ այս շենքում, ձեր շենքում պահպանվում է ավանդույթը խոշոր արվեստագետների, ճանաչված մարդկանց, թորների, տղաների, ես էլ եմ շփվել մեր ընդհանուր ընկերը Արտակ Արզումանյանը, Լուսահոգի Սևակ Արզումանյանի որդին, եւ շատ ու շատ այդպիսի տղաներ։ Պահում եք այդ ավանդույթը։ Լրիվ դա մեր մանկությունն է, օրինակ Արտակ Արզումանյանը, Չարենցի թոռը, Սևակի տղաները, Տարունցի եւ այլն, հիմա չեմ կարող պրոստը միանգամից ասել, դա իմ ընկերությունն է, դա ոչ չենք պահում, բնական է։ Մինչև նկարահանումը ասացիր, որ ինչ-որ բանից տխուր ես, ուշադրությունից, պապիկի հանդեպ, թե ինչ խոսիր դրա մասին։ Ցանկանայի, ցանկալի կլիներ, պապիկին մի քիչ հաճախ ցույց տային հեռուստացույցով, տենց շատ կցանկանայի, պրոստը հիշեին։ Իսկ ծննդյան օրերը հիշում եք։ Ցավոք ես չեմ հիշում, բայց մաման, պապան հիշում են։ Այսինքն տանը չեք նշում, հիշում։ Չէ, ինչի սուտ խոսամ, չէ։ Դե տեսնում եք, ուրեմն դուք եք մոռացել։ Չէ, հա դե մեծերը, տենց, օրինակ հորքուրներս կարող է, տենց նշեն, հա, մանավանդ լեռնականում, հա։ «1958 թվականին բացվեց հացի խանութը, ապա շահավետ գնումների խանութը։ Տեսնում եք այս դալանը։ Նրանից աչ նախկինում հայտնի գալանտերիայի խանութն էր, իսկ ձախ Երևանի հնագույն կոմիսիոններից մեկը, որը կոչում էին Թաթուլ Ալթունյանի Երգի Պարի պետական համույթի մենակատար Կրասիկի անունով, Կրասիկի խանութը։ Ձեզանից շատերը կհիշեն, հեռավոր 60-ականներին Երևանում սկսվեց մի շարժում, մոտոցիկլետ սիրողների, այսպես ասած, եթե հիշում եք Yava մատնիշի այն մոտոցիկլները, այժմ մենք դրանց կոչում ենք ռոքերներ։ Մոտոշարժիչների ձայնը
հաճախ խախտում էր այս բակի բնակիչների անդորը։ Իդոկը, ցեցը, մոսը, աղբարը եւ ուրիշները Յավաներով գալիս էին այստեղ իրենց ընկերոջ Մալիշի մոտ, սակայն առաջին հերթին հանդիպում էին նրա խիստ հոր հայ գրքի տնօրեն Վահակ Մուշեղիչի դժգոհություններին ու զայրույթին։ Պատահական չէ, որ այն տարիներին մոտոսիրողները հաճախ էին լինում այստեղ։ Կասյան փողոցի վերջնամասում այս մեբելի խանութի մոտ, որովհետև այն ժամանակ մոտոցիկլետների հայտնի շուկան գտնվում էր այստեղ։ Այստեղ նախկինում տրամվայի վերջին կանգառն էր, ժողովրդի լեզվով ասած տրամվի կրուկը։ Այստեղ Սիամանթոյի անվան փողոցը թեքվում է դեպի աջ և միանում Կոմիտասի անվան փողոտային։ Իսկ այստեղ Սիամանթոյի փողոցի վերջին երկու շենքերն են։ Արևմտյան Եվրոպայի աշխարհիկ ֆեոդալների տղաները 13-14-րդ դարերում ստանում էին ասպետական դաստիարակություն։ Չլինի այս շենքի բնակիչները նույնպես, բայց այսօր Բաքում 21-րդ դարն է։ Ցավոք ասպետները մեզանում վաղուց վերացել են, ինչպես տեսնում եք, մնացել է միայն անունը։ Տա Աստված, որ մեզանում ասպետները շատանան, և ինչպես մեր ազատանիները ստանան մտավոր և գրավոր կրթություն, և դրան միացնեն ասպետական 7 առաքինությունները։ Դե ինչ բարեկամներ, ինչպես տեսնում եք, անձրևը այս ձմեռվա կեսին թեժանում է, և մենք պետք է ավարտենք մեր զբոսանքը Երևանի փողոցներում։ Մինչ նոր հանդիպում, բարեկամներ, ճանաչեք Երևան։ Thank you.